կապ չունի, թե մինչև այստեղ գալս ես ինչ էի ակնկալում։ Ինձ համար շատ դժվար էր կենտրոնանալ այդ ամբողջ ճնշման պատճառով, որ կար ինձ վրա։ Բաքվի իշխանությունների բռնությունները սխալ հունով են տանում եվրոպական խաղերը։ Բաքուն, ինչպես միշտ, չի կարողանում պահել արդար խաղի կանոնները։ Մրցավարները մեր բռնցքամարտիկներին ոչ մի կերպ միավոր չեն տալիս։ Սպորտի քաղաքական բաղադրիչը, ինչպես կարող էին եվրոպական խաղերն անցկացվել բռնապետական երկրում։ Միջազգային օլիմպիական կոմիտեն պետք է պարզաբանումներ պահանջի Ադրբեջանից և վերջ տա այդ գործելավոճին։ Օլիմպիական կոմիտեն չի կարող ստանձնել քաղաքական պարտավորություններ կամ ինքնիշխան երկրին թելադրել, թե ինչ է պետք անել։ Չես հարմարվում ազատությունից հետո կալանքի մեջ հայտնվելու, չես հարմարվում դժվար ընդամենը։ Իսկ որ դուրս գաք այստեղ, ասենք 2 տարի հետո, պատկերացնում եք ինչ եք անել, աշխատել։ Ինչ ենք անել, բռնելուին, բերելուին, ստեղել էին, ինչ մի դիանենք։ Ինչ աղելա պայաստեցության տակ աղել։ Ես դես մի քիչ թույլ եմ, թե ֆիզիկապես, թե մնացած հարցերը դրա համար վախենում եմ անել։ Դատապարտյալները այստեղ, որը կոչվում է զբոսավայր, կարող են գտնվել մեկ, ամենաշատը 3 ժամ։ Այդ էլեկտրոնային սարքերը սեպտեմբեր ամսից սկսած կսկսեն տեղադրվել համապատասխան անձի, հա, փակցվել ոտքի վրա։ Կյանքի դպրոց, թե ճակատագրի փակուղի, պրոբացիոն համակարգը դատապարտյալին ևս մեկ շանս է տալիս։ Պրոբացիա թարգմանաբար նշանակում է փորձաշրջան։ Մեր այսօրվա գործունեության կարգով երբևիցե չի խնդիր բարձրացվել դատապարտված անձանց ապահովել աշխատանքով։ Ծառի հետում, այսինքն ծառներին տես բաներ են անում թաղապետարանում։ Նա այդ ընթացքում կարող է աշխատի և փոխատուցի դուժողին պատճառած վնասը։ Վաղը, ուղիղ ժամը 22-ին, կիրակնօրյա հորիզոն, անուղղելի ռեժիմի և ուղղիչ աշխատանքների մասին։